Գնացինք կամաց-կամաց, Վարդան ջան։ Зарядочник բան չեք թողել, չէ՞։ Շատ լավ էր։ Շատ լավ էր, Ամո ջան։ Գնացինք։ Գարունա, գնացինք։ Գարունն եկել է, ծաղիկները ծաղկել են։ Ռամաշկեքը։ Օպլյա։ Կայնել է չէր գալի։ Եկավ Յանիմ Նիկոն բանը Տակորդոնյա Մունատակյանի կապեց իրար։ Ես քո ինչն եմ ասել։ Կապեց, ասում եմ արիստեն, արիստեն դուզի։ Ասել է կոճա բան անեմ, կոշկեմ, հա։ Ասում եմ լնա ապերես կանիկալիկին իսի, նա կապեց իրար պարալու աշկոդավով։ Մի հատ մի տեղ կայնենք կոֆե վերցենք նորից անք։ Մի տեղ կոֆե վերցենք նորից անք։ Անպայման։ После вкусного обеда Արխիմեդի օրենքներով մտին մի հատ չծախենք կոֆե խմենք։ Ալողա։ Բայց խփած տեղ ունի, գիտես։ Վնասվածք է ստացել։ Բայց նույն ձև էլ դուրս եկանք, հա, ոնց որ երկու հագի մտանք, երկու հագի էլ ելանք։ Հիմա։ Եկի։ Ստել, ընդել, մի տեղ մի կոֆե վերցենք ու ճամփան գնանք։ Հա, գնա, գնա, ապեր, գնա։ Բայց տեսել իմ դրա համար։ Գնա ցավոտ տանի։ Գնա ողբերս։ Էս թոքը վրիցս հանեմ։ Իջնենք։ Գյուղի մեջ։ Ջերի մեջից մի հատ կոֆե վերցնենք ու գնանք։ Ո՞վ ա խմում եւ ինչ ա խմում։ Ես չեմ խմում։ Վայ քորը։ Այո, կոֆեի մինչև առնելը բնական աղբյուրից ջուր խմենք։ Վարդան, երեխեք ի՞նչ կոֆե են խմում։ Յո։ Ես ու Վարդան ենք մենակ։ Որ մեկից վերցենք Վարդան, այս դիմացից երևի։ Եսի առավոտվա ժամը քանիսից էդի տենց տաք է։ Երման ա ուղղակի։ Դե դուք ձեր կոֆեն խմեք։ Կոֆեներ կա։ Մարդը Գրիգորի Լավ, այստից վերցենք տան։ Կրում ենք, Վարդան։ Նոր դրեցինք։ Էդի ավազի վրա, Անկայի կոֆեն ա։ Ռադիոջան, ժողովուրդ։ Գրանցվեք Ռադիոջանին, լսեք Անկային։ Մենք մեր կոֆեն վերցենք էտան։ Իսկ երևում, վիսկի շատ է։ Աստե, վիսկի, վիսկի բալեշիկ է։ Ելենք դուրս, թող Վարդանը կոֆեները վերցի գա։ Յա, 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 յա։ Էն մարդն իրան լավ ազգում դեմի նստած է։ Հա՞։ Կարաս քշես։ Մի օր կարամ քշեմ։ Մի օր կարաս քշես։ Մի օր կկարամ։ Եղավ։ Յա, էս մեր շոֆերն ուր է։ Գնաց մանգալ չէ լավ։ Ա, է, լավ։ Հեսա բերում ա Վարդանը։ Կան։ Կոֆեն սարքեց հոպարը։ Հա։ Գյուղի կենտրոնի սրտիկը նա ես։ I love գյուղ։ Նստում ես վեր, տեղ կա նստել։ Ա, ռեմենը։ ժամերին էլ վիդեո կլինի YouTube-ով նայելու, Հա, ոնց։ գրանցվեք, նայեք, լայք, գրեք։ Ինչ կռիվ եք դրել։ Կոֆեն պատի տա։ Ինչ է կիսը մի։ Չի, հոլա չգիտի։ Որտեղ որ կնիկ։ Ինչ է կիսը մի արու չեք, հա, դե քշեք է տակ էլի։ Կոֆե, մի հատ էլ կակա, մի հատ էլ կակա հյուրասիրի։ Կոֆե տեսա՞ր, որտեղ ոնց թփրած է։ Կոֆեի հոտը դրեց քիթս։ Ջահելները երաժշտություն լսեն, բա ինչ կա։ Բերզովաց։ Օպերա, սիմֆոնիա։ Թատրոնն է, երաժշտություն։ Ո՞ն է, լավ թե օպերա է լսում։ Լսի, հենց հաճելի երաժշտություն է մի հատ, շատ Բուլղարիայից ինչքան ավտո եկա։ Հավաքվեցինք իրար, հա, սա, Փոքր ավտոյի տերն էլ սենց է, նա ինչ էր համար տեղ է սարքում, որ կային։ Հասանք էլի ոնց որ։ Բայց մենք բալանի ունենք, քան Բալանի ինչ է չունենանք, չէ չունենք։ Ո՞վ ունի։ Մեր տան բալանից։ Հա։ Ախր երկու օր որ սվարկել տպրծած, տես բա։ Իմն էլ ա տենց։ Այսօր այդ սարը էլա քիչ վրա որտեղ չէ։ Իմն էլ ա տենց, ես որ տես, պպզած բան ենք արել։ Բայց այդ սարը ելել ձեթ ախպեր, вообще բռնվել է։ Դու ինչ բալանի ունես մեր բալաններից թե։ Հերա։ Բայց վերևին էլ ունես։ Չէ։ Բան չի վերևին չունես։ Ունեմ, վերևին չունեմ։ Ինչի՞ չունես։ Որ անջատես այդ համ կային է։ Կայնի լավ, էսի վերցրել մի հատ գցի, մեկ հատ պիտի կայնենք։ Ահա, նստենք ավտոյի մեջ։ Չէ, դուս լավ։ Ջուրդ էլ վերց։ Ջուրն էլ վերց։ Լուրջ չունես դու։ Չէ, Վարդանի ավտոյի մեջ է։ Մենք մտանք քյասարներով եկանք ժողովուրդ։ Մտանք մի հատ պլատնի ճամփեն։ Տես GPS դրեցի, ասես մտի պլատնի ճամփեն։ Ոչ մի 8 րոպե շուտ ենք եկել։ Երեխեք պրոբկի մեջ գալիս են։ Գնացինք, բան եկանք, եկանք ժողովուրդ ջան։ Շատ լավ արիր։ Հետևել լուսած։ Թող կարծիքներ գրեք ժողովուրդ։ Ովքեր են համաձայն մի օրվա սենց եթալ գալուն։ Եկան բացը մտնեք, Մի Մի օրվա ճամփորդություններից էլ։ Ինչ կարծիք ունեք։ Հա գալիս են, հա, բերեք, լավ։ Ես բալանին հանեցի, գցեցի Վարդանի ավտոյի մեջ, ասի դե իրար հետ ենք էլի։ Ոնց կլինի, եթե իմ ավտոյի բալանին տեա, ուրեմն Դե չգիտեմ, հիմա քոննա թե ումն է էսի։ Նայեմ, էլի։ Մոտի լջևը։ Բանալի էլա թե չէ, էդը Չէ, բալանի չի։ Հա, լավ։ Չէ, չէ, գցել եմ էլի։ Լավ, արեք ելնենք։ Բայց ոնց է քո մոտ բալանի չունես։ Էդ մի ասա, ելնելուց երեխեքը վերցրեցին։ Բալաններն եկան։ Ելանք մենք երրորդ պակալինին հելի տուն, Հիմա մինչև էս չմնանք ուշանանք։ Երրորդ պակալին։ Պաժարին եկանք անեն ալինե։ Մնացեք։ Ոնց չանի։ Ասես իմ ասես։ Բաց, բաց, բաց։ Եկանք, հասանք։ Եկանք, հասանք։ Տան լուսերդի վառ լինի, արաղը սառն լինի, Ասա Արմեն, ուր է։ բաղալն էլ վառ լինի։ Բա։ Եթե ինչ վառ չի, լուսերը գոնե մեջի։ Հա, երեխեքի ավտոները կայացնեն։ Լուսես ինչ ես ջարդել։ Էդի բանը, այդ տերմոսն ընկավ էս խեղճ հարիֆի վրա, ոտը։ Երկու բան ես ջարդել։ Ա, ոտը։ Տերմոսը չի ջարդվել, ոտը ջարդվել։ Հա, կպցնենք։ Հա, դե դրի մտա ասում։ Հարյուրցի ոտը կիրակ։ Լավ, ժողովուրդ ջան, ինչ կազմավորվենք։ Հա, սրճենք, մրճենք, չայենք, մայենք։ Դուք էլ վիդեո նայեք։ Ուր եք եթում։ Էդ մենք տուն Համո ջան։ Վերջ վերջո էտան մենք էլ հանգստանանք։ Երկուս գործի ենք։ Աջո, Տաթև ջան, պիտի տնեմ մի հատ տեղ։ Գնացինք, Լուս ջան։ Բարի Դե գնացեք, հանգստանաք։ Վաղը կհանդիպենք գործի տեղ։ Համո, մենք հանդիպենք։ Աջող, աջող, իմաց, աջող սաղ Բայց մի Հա՞։ փորձ եղել, ասել անջում է գործի։ Հա, Նիկ ջան։ Չէ, հա, մինչև ապրելի, չգիտեմ երբ, հələ պրակտիկա է։ Hi baby։ Բարի գիշեր, բարի գիշեր։ Բարի գիշեր։ Շնորհակալություն, շեն մնաք, լավ մնաք։ Եթակ բարով, քնեք հանգստանաք։ Ես տարիք պրծավ եմ։ Պայուսակ երեխեքիններ։ Գնացին, բարի գիշեր։ Լուս բարի։ Հա, Նիկ։ Մնաց, առևտուրը մնաց քո վրա։ Տենց էլ չիմացա ես ինչ խաղալ։ Հաղթում էի ես, բայց Գառնի տաճարը ծախում են, քարերի սիմֆոնիաներ առնում։ տաճարը Ապօրինի գործող։ Օպերան ծախում են ու պետության ոչ մի հարկ էլ չեն մուծում։ Այդ ամեն ինչից։ Մուծում եք։ Հա, Վարդան, կա հարկ տուրք։ Որ ընկնում ես հատուկ տեղ, պլան ես մուծում։ Հա, տես բան, օրինական քյասալ առևտուր է։ Հենա, ջերմը էլեկտրակայանի։ Ջերմը էլեկտրակայանի։ Տեցի կռուկ, հաշիվ, կռիվ մռիվ, բան կա, տես բան։ Այդ վերջում խաղացողները իրար մեջ։ Սպաս։ Չէ, մեկ չետո։ Դե ասենք այսքանով ցտեսություն։ Գնացեք ժողովուրդ ջան։ Աշխարհի իմիֆսեի վրա ալիքին համահայկական, համաժողովրդական ալիքին եկել ես վիդեոն հավաքենք իրար։ Նիկ դու տես։ Տես։ Բարի գիշեր բոլորին։ Բարի գիշեր, շնորհակալություն, որ մեզ հետ եկաք, ժողովուրդ ջան։ Գնացինք, մանեկանք, խրացինք։ Ապրեք։ Տուներ կա էլի կեթանք։ Աջոց։ Ժողովուրդ ջան, բարի օր բոլորին։ Ուրեմն այսօր տանը մենակ եմ, բոլորն աշխատանքի են։ Մեզ մոտ հավեսին եղանակ ա, սիրուն, պարզ։ Հիմա ուզում եմ ինչ-որ մի բան սարքեմ մինչև մեր տղաների գալը։ Ու սիգարետ են ասում, սիգարետի խմոր եմ ուզում անեմ, բայց մեր շատ-շատ սիրելի Ազայի տարբերակով։ Հիմա ուզում եմ փորձեմ, տեսնեմ ոնց է ստացվում։ Ուզում եմ միասին փորձենք։ Մեզ հարկավոր է մածուն, սմետան, ավելի ճիշտ, ես սմետանին մի քիչ մածուն եմ խառնել, Ազան մենակ սմետանով սարքեց, ես մի քիչ էլ մածուն եմ խառնել, հիմա տեսնեմ ոնց կլինի, սոդա, մի փոքր, մոտ 50 գրամ շաքարավազ, ընկույզ, բոված պնդուկ էլ կարող եք ավելացնել, չափսերը կգրենք, մեկ էլ կարագ, իմ դեպքում մաքուր կարագ է, 200 գրամ և 450-ից 500 գրամ ալյուր, էդի կամաց-կամաց կավելացնենք, տեսնենք, որովհետև տարբեր տեղեր ալյուրը տարբեր խտություն ունի, որը պետք է շատ զգուշ լինենք խմորների մեջ օգտագործելուց։ Հիմա սկսենք միասին։ Բարևներ բոլորին։ Ուրեմն մոռացա զգուշացնել երեխեք ջան, որ հավկիթ էլ ա պետք մեզ մեկ հատ։ Հիմա ես ձեռնոց լավ հավկիթ կոտրեմ նոր։ Մեկ հատ հավկիթ։ Հագնեմ ձեռնոց։ Ճիշտն ասած, կարող եմ առանց ձեռնոցի էլ անեմ, բայց մի ձեռքից գոնե ձեռնոց հագնեմ, որտեղ ավելի շատ մի ձեռքով եմ աշխատելու։ Ձեռքերս փչեցին, դժվար է հագնելը։ Մի խոսքով։ Համլետը չի իմանում, ճիշտն ասած, որ նկարելու եմ։ Անակնկալ կլինի։ Մի քանի օրից էլ սպանաղով պիտա, մեզ գրել էին մեր հետևորդներից, սպանաղով պիտա կսարքեմ։ Վաղը գնամ սպանաղ գնեմ թարմը, սառը ցրածով չեմ ուզում անեմ, որտեվ թարմով ա համով, էդ էլ ցույց կտամ։ Հիմա ավելացնենք շաքարավազը։ Հեսա կթվա։ Մի փոքր խառնենք։ Որ տեսա Ազան սարքել ա, նենց հավեսս տվեց։ Սպասի ես էլ սարքեմ, համ էլ տեսնեմ ոնց ա, որտեվ տեսքը շատ, շատ հավեսին էր, շատ համով տեսք ուներ։ Հիմա տեսնենք, մեր մոտ ոնց ա ստացվում, Ազա ջան։ Ալյուրը մաղել եմ նախապես, որ ժամանակ կորցնենք հետո։ Իսկ ընկույզը պիտի մանրացնեմ բլենդերով։ Բոված պնդուկով էլ ա շատ համով լինում։ Այսինքն ես չեմ փորձել, բայց Ազան ա ասում։ Ու ինձ թվում ա, որ պիտի համով լինի իրոք։ Բոված պնդուկն էլ ա համով։ Ավելացնենք մածունը։ Մածուն, սմետան, չափաբաժինները կգրենք, երեխեք ջան, տեսանյութի տակ։ Ավելացնում ենք մեկ թեյ գդալ, ոչ շատ լիքը, սոդա։ Իսկ եթե սոդա չունեք կամ սոդա չեք ուզում, երկու թեյ գդալ փխրեցուցիչ։ Մի փոքր ավելացնեմ։ Ձեռքերս հավաքեմ, որ կարողանամ շարժվեմ։ կլինի բոլոր բաղադրիչները լինեն սենյակային ջերմաստիճանում, որ ինքը ավելի լավ լինի, էլի շատ սառը չլինի։ Հիմա ավելացնենք ալյուրը քիչ-քիչ։ Ոնց հոտ ա գալիս արդեն։ Խմորը վերջացնեմ, կմիանանք։ Ես խմորը վերջացրեմ, ժողովուրդ ջան, պիտի լինի, բերեմ մոտիկից ցույց տամ։ Սենց չկպչող խմոր։ Մի փոքր ա կպում ձեռքերիս, էդի չի մեզի խանգարում։ Հիմա թողենք, թող մի քիչ հանգստանա, մինչև միջուկը սարքեմ, այսինքն սարքենք միասին։ Հիմա պիտի անպայման վրան փակենք, որ չչորանա ու անցնենք միջուկին։ Հիմա, ժողովուրդ ջան, միջուկը։ Միջուկի համար մեզ պետք է 200 գրամ շաքարավազ, 200-ից 250 գրամ էլ ընկույզ։ Ճիշտն ասած, մտածում էի բլենդերով աղայ, հետո մի քիչ շատ ա մանրացնում բլենդերը, ավելի լավ ա մինչև խմորը մի քիչ հանգստանա, ես սենց դանակով կմանրացնեմ։ Պետք է ավելացնենք վանիլին, որը հեսա մեր մոտ, եւ դարչին, մեխակ, ով ոնց կուզի։ Ես սիրում եմ ընկույզը դարչինով, մեխակով, եթե ըստ ցանկության։ Հիմա մանրացնենք։ Մանրացնենք, համ էլ մի քիչ զրուցենք։ Մեր շատ սիրելի հետևորդներից շատերն են հարցնում, թե Մարիանան ինչի չի եկել։ Մարիանան շուտով ստեղ կլինի։ Մինչև դուք այս վիդեոն կնայեք, Մարիանան արդեն կգա, բայց Մարիանան մնացել էր իր մի քիչ դոկումենտների խնդիր կա ստե մնալու երեխին, դոկումենտները մինչև սարքեն, գիտեք, որ երեխեն ստեղ զագսավորվել են երեխեքը, այդ դոկումենտների հարցն ենք։ Երբ որ կտեսնեք Մարիանան Հայաստանում ա, նշանակում ա դոկումենտներն են կարգավորվում։ Վահագը լավ ա, շատ շնորհակալ ենք Վահագից հետաքրքրվելու, մամայից հետաքրքրվելու համար, ժողովուրդ ջան, շատ շատեր եք գրում, շատ շնորհակալ ենք նախ կոմենտների համար, որ պարտաճանաչ գրում եք։ Լավ են, բոլորն էլ լավ են։ Էլ ինչ հարցեր կար։ Շատ ժամանակ միտս չի մնում, ասում եմ, որ նկարելու ժամանակ տեղեկացնենք ժողովրդին։ Հիմա Մարիանան կգա, էլի կգնա, մի քիչ կմնա, կգնա։ Բայց մի քիչ կգնա, կգա, մինչև կկարգավորվի դոկումենտների հարցը։ Կասեք Նիկոն էլի հնարավոր է մենք նորից Հայաստան գնանք, Համլետի ատամների համար էլի, ատամների պահով։ Հիմա կասեք Նիկոն ոնց ա մենակ մնալու, նորից էլի Նիկոն։ Մեր համար էլ ա շատ դժվար, շատ դժվար ա, ժողովուրդ ջան, Նիկոյին մենակ թողել, բայց գալիս ա մի պահ, որ ելք չի լինում։ Ասեմ, որ իրա մոտ էլ որ նեղվում ենք, Նիկ ջան, մենակ ես մնալու, ոնց անենք բան։ Հա, ոչինչ, մենակ չեմ, գնում եմ գործի, գալիս եմ, շատ ժամանակ դե գործի ա լինում։ Չնայած հեսա բան չմնաց իրա պրակտիկային, ապրիլին, մայիսին վերջացնում ա։ Հա, տենց էլի, ինչ ասեմ։ Աշխարհին թող խաղաղություն լինի ամենակարևորը։ Ժողովուրդ ջան, մեր սահմանին կանգնած բոլոր զինվորները անփորձանք, էս հիմա էս, ոնց են ասում, խառը վիճակում ամենակարևորը խաղաղությունն ու կայունությունն ա բոլոր երկրներին, դե հատկապես մեր, որ մեր զինվորները անփորձանք հասնեն իրանց ընտանիքներին։ Շատ դժվար ա։ Հա, տենց։ Կտրտեմ ու միանանք։ Ժողովուրդ ջան, վերջացրեցի ես ընկույզը։ Հիմա ստեղ բերել եմ մի քիչ դարչին, ավելացնեմ վանիլինը, քանի որ նկարող չունեմ, ես մենակով չգիտեմ ոնց եմ նկարում, կներեք ինձ, եթե ինչ-որ մի բան են չլինի, մեկ էլ շաքարավազը, այս ամբողջը խառնել ու պետք է ավելացնենք բան, բուսայուղ, մի քանի գդալ բուսայուղ, ինչի համար, որ ինքը այս զանգվածը կպնի իրար, եփել ընթացքում բան չլինի, էլի, դուրս չգա մեջից, չոր չլինի։ Եթե ուզում եք, կարող եք ձվի սպիտակուցով, ոնց ենք պեզե անում փախլավայի համար, նույն ձևի սարքել պեզեն ու ընկույզը միասին։ Բայց ես հիմա արագ լինելու համար, որովհետև հեսա մեր տղաների գալու ժամն է, որ շուտ անեմ, վերջացնեմ, որ գան պիտի արդեն հաց ուտեն։ Այսօր ճիշտն ասած ունեի հաց պատրաստած, դրա համար ժամանակ ունեի, բայց շատ-շատ բաղադրատոմսեր ունեմ, շատ բաներ ունեմ, որ ուզում եմ պատրաստեմ, երեխեք ջան։ Հուսով եմ ժամանակ կունենամ, որ մաման էլ ստեղ չի, առավոտ հելնում եմ հաց սարքել, լվացք, տուն մաքրել, փոքր տուն չի, մեծ ա, մինչև էս կողմ էն կողմ ժամանակս անցնում ա, գալիս են տուն, տուն էլ որ գալիս են էլ պահ ա լինում, որ հարմար չի լինում ինչ որ մի բան անելու, դրա համար ուշ-ուշ եմ նկարում տենց բաներ։ Մի խոսքով, հիմա արդեն անցնենք խմորը բացելուն, կմիանանք։ Անցնենք գնդերը բացելուն։ Գունդը բաժանում ենք երկու մասի, երկու գնդի, ավելի ճիշտ, այդ մեծ գունդը երկու գնդի ենք բաժանում։ Ամբողջ 500 գրամ ալյուրը օգտագործել եմ, ճիշտն ասած, ամբողջը, ավել չեմ ավելացրել, իր ամբողջը, էսի մի քիչ վերցրեցի կրտնակելու համար։ Հիմա պիտի ինչքան կարանք բարակ բացենք, տեսնենք ինչ ենք ստանում։ Խմորը շատ լավն ա, փափուկ հավեսին խմոր ա։ Հիմա դենանք համը։ Աշխատենք եզրերը, որ հաստ չմնա, հավասար լինի։ Մի քիչ էլ ալյուր անեմ։ Փուչիկներով խմոր ա լինում։ Ինչքան բարակ լինի, այնքան ինքը, որովհետև իրան փաթաթելու ենք, որ համ էլ մեջը հասցնի եփվի։ Հիմա կտրենք։ Էսի սուրակը մի հատ հավասարացնենք, քառակուսի անենք, ավելի սիրուն կլինի։ Այս եզրերը կդնենք, հետո կեփվի, մեջը մի քիչ միջուկ կդնենք, կեփի։ Շատ մեծ չեմ ուզում անեմ, որ լավ լինի։ Ես ավելացրեցի ստեղ բուսայուղ, 3-ից 4 ճաշի գդալ։ Ու հիմա տեսնեմ ոնց ենք փաթաթում։ Չենք փաթաթելու սիգարետի նման ու աշխատենք եզրերը բան չգնա, միջուկ չգնա, որ կարողան, որ ավելի չթափվի, էլի, որ ավելի ակուրատնի լինի։ Սա մի հատ ցույց տամ մոտիկից, ոնց ա լինում։ Սենց եզրերը չգնա, որ իրան պիտի սենց գլանաձև փաթաթենք։ Փաթաթենք, արդեն ցույց կտամ մնացածը։ Ժողովուրդ ջան, մինչև ընկամ ես գրտնակով, ինձ զանգ եկավ, իմ գրտնակեցի, փաթաթեցի, մեկը թխեցի, այսենց։ Ապրես, ապրես։ Մյուսն էլ հեսա նոր դրեցի մեջը։ Մի խոսքով, հեսա որ հանենք, կկտրեմ, մեջը ցույց կտամ։ Որտեղ ենք եղել 5 հագը։ Հա։ Պապիր։ Ասի շուշուտ պրծնեմ, քանի չեք եկել։ Էս ինչ ես անում։ Բան եմ թխում, նկարանում եմ ամ։ Էս ինչ ա մեջ։ Բայց այնց համով ա, մի հատ փորձեցի ասի։ Անշոտ է։ Հա, լավն ա։ Ինչպես անում մեր ժողովուրդը։ Պետք է որ լավ լինեն։ Ոնց եք զգում ձեր ժողովուրդը։ Լավ, հաց դնեմ, հա, մինչև եղանակը հա շատ հավեսին ա, տաք էլ ա։ Ցուրտ չի, չէ՞։ Տաք ա դուսը։ Չէ, նորմալ ա։ Մի խոսքով։ Լավ, անջատեմ հաց դնեմ, հետո կոֆե խմելուց, Եթե մտքով անցել է։ կոֆե խմելուց կփորձենք։ Տենանք ոնց ալնում։ Հա։ Կոֆե ենք խմում։ Կոֆե ենք խմում։ Կոֆե ենք խմում։ Եվ այսպես վրեն շաքարի փոշի ցանեցինք։ Հələ մի հատ կծի մեջը նկարենք։ Մարդը իր ստեղծագործումով փայլում է։ Հələ մի րոպե տենամ, այս փոշին այդքան շատ չեմ սիրում ես։ Հա, թափ տուր, լավ։ Դե փոշիով սիրուն ալում, համ էլ քաղցր ալում։ Պահի մեջը։ Շատ փափուկ Ես մի հատ կերել եմ, հա, համով էր։ Շատ համով է։ Ահա, լավ Մի խոսքով։ Պոպոկ առնենք, պոպոկ բրծա։ Պատկերացա, ուզում էի սարքես դեի պոպոկը որ կարե, բանով։ Էդի եմ ջարդե։ Ագին գործ։ Ագին գործ եմ արել, ջարդեցի, ասելամ։ Հիմա կոֆե խմենք, ժողովուրդ ջան։ Մեջը ես դարչին եմ ավելացրել։ Կարող եք նայել մեխակ, մեխակի փոշի։ Մի խոսքով։ Այս լավ է։ Շատ համով է, ցավը։ Հա, ոյ, ես մեռա։ Ոնց է գրել, մի գրել է։ Ինչ էր գրել։ Ինչի լուսո եփած չես ասում համով է։ Հա, մսի համար էր, ասում էր, էդի լուսոն է էփե, մսի համար, որ ասիր միսը։ Բա։ Ասում ենք, մամային ասում ենք, մամա ջան, համով է։ Հա, չեմ, էդի չեմ կարդացել։ Դե լավ մնացեք, մենք էլ մեր սուրճը վայելենք։ Դե լավ մնացեք։ Bye bye։